Ստեփանակերտից մերժում են վերաինտեգրման շուրջ Բաքվում քննարկումներ անցկացնելու Ադրբեջանի իշխանությունների առաջարկը։ Ադրբեջանն այսօր Արցախի ներկայացուցիչներին հրավիրել էր Բաքու վերաինտեգրման շուրջ հերթական քննարկումներ անցկացնելու համար։ Ադրբեջանի նախագահի վարչակազմը երկրորդ հանդիպմանն է հրավիրում Ղարաբաղի հայ համայնքի ներկայացուցիչներին, շարունակելու շփումները վերաինտեգրման, ինչպես նաև Ղարաբաղում ենթակառուցվածքային ծրագրերի իրականացման հարցը քննարկելու համար։ Առաջարկվում է առաջիկա օրերին հանդիպումը անցկացնել Բաքու քաղաքում, ասված է նախագահ Ալիևի վարչակազմի այսօր տարածած պաշտոնական հաղորդագրության մեջ։ Թե ինչու է հանդիպման վայրը ընտրվել հենց Բաքուն, ադրբեջանական կողմը չի մանրամասնում։ Թեև Արցախի նախագահի գրասենյակը ողջորդվա ընթացքում պաշտոնական որևէ հայտարարություն չարեց, բայց խորհրդարանի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահ Սեյրան Հայրապետյանը ազատությանը փոխանցեց, բացառում են Բաքվի առաջարկի ընդունումը, Արցախի անկախությունը այլընտրանք չունի, իսկ հանդիպման պատրաստ են, եթե Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանին հանդիպման հրավիրի երրորդ երկիր Արցախի ինքնորոշման հարցը քննարկելու օրակարգով։ Հենց հարցադրումը միանգամից մերժման ենթակա է, ինտեգրման, վերաինտեգրման, ինչի մասին է խոսքում, ենք վերաինտեգրվում։ Նրանց, ովքեր զենքը ձեռքներին մեզ վրա պահացնում, ինտեգրում են պարտադրում, չկա այդպիսի եզրույթ։ Մենք կարող ենք ոչ թե բանակցել վերաինտեգրվելու կամ ինտեգրվելու, ինչպես իրանք են ասում, այլ մենք պետք է բանակցենք մեր ինքնորոշման ճանաչման և մյուս հարցերով, որպես հավասարը հավասարի հետ։ Սեյրան Հայրապետյանը տեղեկացրեց, որ Արցախի խորհրդանական ուժերը հայտարարություն են տարածելու իրենց տեսակետը ներկայացնելով Բաքվի այսօրվա առաջարկի շուրջ։ Արցախի ներկայացուցիչներին Բաքու հրավիրելու առաջարկին զուգահեռ Ադրբեջանը միաժամանակ շարունակում է սպառնալ համարժեք քայլերով, դարձյալ մեղադրանքներ ներկայացնելով Հայաստանին լիսագորով Արցախ ռազմական տեխնիկա տեղափոխելու համար։ Ադրբեջանի պաշտպանության նախարարն անցած շաբաթ օրը ասել էր, թե ադրբեջանական բանակը պետք է կանխարգելիչ քայլեր ձեռնարկի տարածաշրջանում իրադրությունը արհեստականորեն սրել փորձող Հայաստանից եկող հնարավոր սպառնալիքների դեմ, իսկ անհրաժեշտության դեպքում նաև դիմի համարժեք պատասխան քայլերի։ Հայկական կողմը ևս մեկ անգամ հերքել էր Ղարաբաղ զենք տեղափոխելու մասին Բաքվի պնդումները։ Արցախի պաշտպանության խորհրդարանական հանձնաժողովի նախագահի համոզման Բաքուն փորձում է ուժի սպառնալիքի միջոցով հասնել Արցախի հայաթափմանը։ Ինչ վերաբերում է հնարավոր ռազմական էսկալացիային, ապա պաշտպանության հանձնաժողովի նախագահը չի բացառում, որ Ադրբեջանը կարող է գնալ նման քայլի։ Պարզապես Արցախը պետք է պատրաստ լինի դրան։ Իսկ թե պատրաստ է Ստեփանակերտը, պաշտպանության հանձնաժողովի նախագահը հորդորեց այդ հարցը տալ Հայաստանի վարչապետին ու պաշտպանության նախարարին։ Արցախին պատրաստ է մինչև վերջի տաքիլարյունը տալ, բայց Լանկա Կիրանցից հենց մարդկանց անուններ տվեցել պաշտպանության նախարին և վարչապետին։ Զանգեք, դուք հարցրեք, ասեք, Արցախը ինչ չափի է պատրաստ դիմակայելու և հնարավոր ինչ ագրեսիայի։ Ադրբեջանից հնչող սպառնալիքների ֆոնին Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանը, ով նաև պաշտոն է, քաղաքացիական պաշտպանության պետն է, նախորդին խորհրդակցություն է հրավիրել քննարկելով ապաստարանների հարցը։ Նախագահ Արայիկ Հարությունյանն էլ երեկ անվտանգության խորհրդի արտահերտ նիստ է անցկացրել քննարկելով ստեղծված ճգնաժամային իրավիճակը։ Ուրբաթ օրը հաղորդվեց, որ Ադրբեջանը դարձյալ արգելափակել է Արցախի գազամատակարարումը։